Պահանջում եմ քրեական պատասխանատվության ենթարկել Բակո Սահակյանին զանգվածային մահափորձի համար։ Հայաստանում օր-օրին նույնիսկ ժամ-ժամ ավելանում է կորոնավիրուսով վարակված քաղաքացիների թիվը։ Ցավոք արդեն ունենք մահվան 3 դեպք։ Արտակարգ դրության պայմաններում ազատ տեղաշարժման սահմանափակ կանոնները խախտելու համար Հայաստանի Հանրապետության հարյուրավոր քաղաքացիներ ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Այսօր արդեն պետք է արձանագրենք, որ պետության նկատմամբ ահագնացող լուրջ վտանգը, մարդկային կյանք կոչվածը այդպես էլ ազդակ չհանդիսացավ Արցախի իշխանությունների և մասնավորապես նախագահ Բակո Սահակյանի համար։ Չնայած հազարավոր քաղաքացիների հորդորին ու խնդրանքին, 2 օր անց Արցախում տեղի կունենան նախագահական և խորհրդանական ընտրություններ։ Նախորդային անդրադարձել էի Սահակյանի համապետական ընտրությունները մարդկային կյանքի գնով անցկացնելու որոշման մասին։ Սահակյանը, աչք փակելով աշխարհում ավելի քան 30,000 մարդու կյանք խլած պանդեմիայի վրա, հակադարձեց Հայաստանի Հանրապետության իշխանություններին և կրկին առաջ քաշեց հետևյալ թեզը. Արցախը Հայաստանը չէ, և վերջ։ Սա իրավիճակի բարոյական և որոշ չափով նաև քաղաքական կողմն է։ Անդրադառնամ թերևս խնդրի իրավական հատվածին։ Մարտի 23-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում երկրորդ ընթերցումը ընդունվեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը լրացվեց նոր 124.1 հոդվածով, որը ունի հետևյալ բովանդակությունը. Անձին նոր կորոնավիրուսային վարակով վարակելը պատժվում է տուգանքով 400,000 ՀՀ դրամից 800,000 ՀՀ դրամի չափով կամ կալանքով, առավելագույնը 1 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 1 տարի ժամկետով։ Նույն արարքը, որը կատարվել է 2 կամ ավելի անձանց կամ անչափահասի կամ ականհայտ հղի կնոջ նկատմամբ, պատժվում է տուգանքով 800,000 ՀՀ դրամից 1 միլիոն ՀՀ դրամի չափով կամ կալանքով 2-3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ 1-ից 3 տարի ժամկետով։ Նույն արարքը, որը անզգուշությամբ առաջացրել է մարդումը, պատժվում է ազատազրկմամբ 3-ից 5 տարի ժամկետով։ 124.1 հոդվածի հիմքում թերևս անզգուշությամբ նաև ոչ գիտակցաբար մարդուն կյանքի ձրկելն է կամ կյանքին վնաս պատճառելը։ Սահակյան Բակոյի վրա 124.1 հոդվածը չի կարող ազդել, քանզի նա գիտակցաբար փորձում է վտանգել տասնյակ հազարավոր մարդկանց կյանքը ու առողջությունը, ինչպես որակել Սահակյանի քայլը, եթե ոչ զանգվածային մահափորձ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ, ինչպես նաև 112-րդ հոդվածները ցայտուն կերպով խոսում են Բակո Սահակյանի հնարավոր հանցակազմի և հանցավոր մտադրությունների մասին։ Ո՞վ է պատասխան տալու, եթե Արցախի ընտրությունների անցկացման հետևանքով մարդիկ վարակվեն և «Աստված մի առասցե» մահանան։ Պատասխանը պարզ է՝ ընտրությունների անցկացման գլխավոր պատասխանատուն և երաշխավորը՝ պետության ղեկավարը։ Բակո Սահակյանը պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի գիտակցաբար և բացառված չէ նաև միտումնավոր մարդկանց կյանքին վնաս պատճառելու համար։ Ոմանք կհակադարձեն, որ հանցագործությունը տեղի ունենում Հայաստանի սահմաններից դուրս։ Նման պնդումներին ի պատասխան նշեմ, որ թե Բակո Սահակյանը և թե Արցախում բնակվող մեր հայրենակիցները դե յուրե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Նրանք ունեն Հայաստանի Հանրապետության անձնագրեր, այսինքն հանցագործությունը իրավական առումով տեղի ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, իսկ հանցագործության հեղինակը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, և պետք չէ մոռանալ, որ Արցախը Հայաստանն է, և վերջ։ Լրագրող Դավիթ Ջալալյան։Ինչ արեց կորոնավիրուսի համաճարակը Հայաստանում։ Համաճարակը Հայաստանում ունի և դրական, և բացասական ազդեցություն։ Բացասականը դա մահերն են, սոցիալական վիճակի վատարացումը, տնտեսության փլուզումը և այլն։ Դրականը առաջին, որ պետք է հոգ տանենք մեր մեծերի մասին, որ նրանք խոցելի են և մեր կարիք ունեն։ Երկրորդ, որ կյանքում լինում են դեպքեր, երբ հողի ազդեցությունը զրոյանում է և միակ փրկությունը դա կոպեկներ ստացող բժիշկն է, որի աշխատանքը երբեք չեն գնահատել։ Երրորդ, որ ոստիկանը ոչ միայն կարգ ու կանոն հաստատող է, այլ նաև այդ կարգ ու կանոնի միջոցով մեր առողջության պահապանը։ Չորրորդ, որ այնուամենայնիվ մենք հայերս դեռ սովոր չենք կարգ ու կանոնի։ Հինգերորդ, որ ունենք բազմաթիվ հայրենասեր և անզնուրաց քաղաքացիներ։ Վեցերորդ, որ ունենք փող ունեցող, բայց հայրենասեր մարդիկ։ 7-րդ, որ ունենք ընտանիքներ և նրանք մեր հետ շփման կարիք ունեն։ 8-րդ, որ արտագաղթածները վերջապես կվերադառնան տուն։ 9-րդ, որ պետություն ենք, մի ընտանիք և միայն միասին կարող են գոյատևել։
10-րդ. Հիմնովին համոզվեցինք, որ նախկիները չարիք են, քանի որ միայն չարիքը կարող է ուրախանալ և քաղաքական դիվիդենդ ձեռք բերել համաճարակից. 11-րդ. Համոզվեցինք, որ ունենք մեծահարուստներ, որ նույնիսկ այս պահին փորձում են գումար աշխատել ժողովրդի ողբերգության վրա. 12-րդ. Որ համաճարակը պատրաստեց մարդկանց դիմակները. 13-րդ. Որ համաճարակը ապացուցեց մահվան առջև հարուստը և աղքատը հավասարեն. 14-րդ. Որ ոչ թե Աստված է շուռ եկել մարդկանցից, այլ մարդիկ են հեռացել նրանից. 15-րդ. Որ բնությունը ավելի հզոր է, քան բոլոր նանոտեխնոլոգիաները. Ցուցակը կարելի անվերջ շարունակել։ Մի բան էլ, եթե չսթափվենք և դասեր չքաղենք, ապա համաճարակը կկրկնվի։ Իրավապաշտպան Արտակ Գալստյան։Վաղուց ոչ մի բան չէի գրել մուննած զունաթի մեջ։ Ալենի ասաց ուղտերից մեկի մասին։ Գրեթե մեկ տարի փորձում էի ոչինչ չգրել քաղաքականության մասին, կամ գրելուց էլի լինել հնարավորինս կարճ, բայց այսօր այն երկար տեքստեր գրելու օրերից մեկն է, ու այսօր ինձ հունից հանողը ԲՀԿ-ական Գևոր Պետրոսյանն էր։ Ոնց հասկանում եմ, Ալեն Սիմոնյանը շատ ճիշտ էր նկատել, որ սրա մոտ ահավոր սրացում է սկսվել։ Ես կասեի անկառավարելի սրացում։ Կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այս անձը բնակվում է Ավանում։ Ամեն անգամ փողոցում կամ խանութում տեսնելիս պարզապես արհամարում անցնում էի, բայց այսօր հասցրեց այն աստիճանի, որ իրան նվիրված գրառում եմ անում Facebook-ում։ Ի տարբերություն վարչապետի, ով փորձում է անձամբ զանգերով խոսել մարդկանց հետ, հանգստացնել, աջակցել թե հոգեպես, թե նյութապես, այս իակը բարիսպուն իմաստով բուդկաների պատերի տակ 1-2 հոգու բռնացնում ու խոսում էր երկրում տիրող սարսափելի իրավիճակից, որ Նիկոլը մարդկանց նստացրել է տունը, փողից կտրել է ու հետն էլ տուգանում է։ Բառացի դրա խոսքերն են։ Ուրեմն ոչ հարգելի Գևոր Պետրոսյան, ձեզ գրում է այն կարմիր վերխով աղջիկը, ում սոված աչքերով ուղեկցեցիք փողոցը անցնելիս, հետո ձեզ մոտենալիս էլի միտոն բարձրացրիք ձեր անսահման տհաճ ձայնը, որ ձեր ասելիքը լսեի։ Այսօր ինձ հիշեցրիք դպրոցական տարիները, որ ուզող տղայի կողքով անցնելիս բարձր-բարձր խոսում էր, որ մի հայացք ստանա։ Հուսով եմ ամբողջությամբ ու խորությամբ վայելեցիք նող կանքով ու արհամարանքով լի հայացքս։ Դուք ձեր իրական տեղում էիք, բուդկայի պատի տակ, այնտեղ, որտեղ պիտի լինեիք իրավամբ, որովհետև ձեր տեսակը իրավունք չունի լինելու ազգային ժողովում, գոնե ամաչեիք նրանից, որ պատգամավոր եք։ Այսօր դուք աղջիկ կպցնել փորձող, դատարկախոս, սովորական բուդկի պատի տակ կանգնող մեկն էիք, գոնե բուդկայի պատի տակ կանգնելուց մեկ-մեկ պիտանի բաներ խոսացեք, մարդամեջ դուրս գալուց անենց արեք, որ մարդիկ հույսով լցվեն, որ վաղը ամեն ինչ անցնելու է, ոչ թե Արմագեդոնի մասին պատմություններ արեք, ախր բոլորն էլ գիտեն, ինչ է արվում կառավարության կողմից ժողովրդի համար, ինչքան մեծ ծավալներով ու դրական աշխատանք է տարվում։ Մարդի գիշեր ցերեկ չեն քնում, որ ժողովրդին օգնեն, հանեն այս վիճակից, իսկ դուք մկանպես փորձում եք պատերի մեջ ծակ բացեք։ Ու ամենամեծ ցավը այն է, որ չես հասկանում ձեր մտավոր հնարավորությունները թույլ չեն տալիս գիտակցել ձեր դատարկությունը, թե այնքան գումար են տվել, որ պատրաստ եք դատարկ լինել, արհամարված ու ոտնատակ տարված լինել։ Ամեն դեպքում հուսամ լավ հիշողություն ունեք ու իմ հայացքը օրվա մեջ մի քանի անգամ կհիշեք ու կմարսեք։ Հետ գրություն։ Կխնդրեմ ընկերներից մեջ հիստերիա տարածողներին ինքնամեկուսանալ իմեջից։ Կորոնավիրուսը կանցնի, բայց ձեր դատարկությունը դժվար։ Սոֆի Սերոփյան։ Ժողովուրդ ջան, այսօր վերջապես պետք է հասկանանք, որ այսպիսի ծանր աղետալի արհավիշների ժամանակ մենք ենք տերը մեր հայոց պետականության։ Ուստի հայ ժողովուրդը պետք է ինքնուրույն մշակի իր ռազմավարական դեմոկրատիան և ոչ թե ձգտի նմանվելու օտարի անտրամաբանական որոշ անբարոյ երևույթներին։ Օրինակ, եթե օրենքը նախատեսեր գնդակահարություն, ապա մի քանի անգամ պետք է մահվան դատապարտեին խուժան վարչապետներ Մանուկյանին, Խոսրովին, Հրանտին, Քոչին, Սերժին, այն անբարոյական Տիկոյին, իսկ Դարփինյանը, Հովիկն ու Կարենը 20 տարի ազատազրկված պետք է լինեին։
Հիմա ինձ լսեք այ վերը նշած շնագայլերի ոհմակ, այ քաղաքական մարմնավաճառ սրիկաներ, այ ողորմելի ոչնչություններ, այ նախկին 40 սորխոզի ծրան հորթեր։ Էդում հրաժարական եք պահանջում ժողովրդի տոյ տգետներ, այնքան տահաս եք, որ վերջը արժանանալու եք վերը նշված հայ ժողովրդի դատաստանին։ Այ վիրուսակիր ՀԿ-ի բացիլներ, ձեր 20 տարի եւ ավել վիրուսը ավելի վատ էր, քան այս համաշխարհային աղետը։ Այս սոված շնագայլեր, այնքան հիմար եք, որ չեք հասկանում միասնական ժողովուրդը ցանկացած արհավիր կարող է հաղթահարել։ Իսկ դուք լավ իմացեք, որ ձեր ոհմակի կողմից կատարված ծանր հանցագործությունները վաղեմություն չունեն, եւ բոլորը պատժվելու եք։ Իհարկե, երբ կունենաք անկախ դատաիրավական համակարգ։ Ժողովուրդ ջան, եղեք առողջ եւ զգոն։ Այոն լինելու է 90-ից ավելի։ Հայլակ Ուրուսյան։